Բարի լույս սիրելիներս, ավանակը հրճվանքով նայեց իր ստվերին, ապա երկնքում սավառնող արծվին եւ ասաց. «Նայիր, նայիր, տեսնում ես, իմ ստվերը ինձ երկու թևեր է ցույց տալիս. Հիմա ես էլ կբարձանամ լեռան գագաթը եւ այնտեղ ես կթռչեմ տեզերք եւ կսավառնեմ քեզպես ու երկնքի գեղեցկությունը կվայելեմ»։ Իսկ արծիվը պատասխանեց ասելով. «Հպարտությունը կկործանի քեզ, այլ խոնարհությամբ իմաստություն սովորի, որովհետև այն ճշմարիտ իրատեսության եւ սրատեսության ճանապարհն է։ Իսկ այդ ստվերիտ մեջ երևացողները քո ականջներն են, ոչ թե արծվի թևերը։ Զգուշ եղիր, խոնարհությամբ ապրիր, որպեսզի չկործանվես»։ Մենք էլ շատ հաճախ այս ավանակի նման ենք դառնում, սիրելիներ։ Ինչը, որովհետև մեզանից ավելին ենք կարծում։ Մեզ թվում է, թե մենք կարող ենք արդեն երկինքը գրավել, մեր կրքերը հաղթահարել, ինչպես ուզել այնպես վարվել, բայց մոռանում ենք, որ դրանք միայն կեղծ պատրանք է, ստվեր է, մեր ցանկությունների, մեր երկձերի, ոչ թե իրականությունը, որի մեջ մենք ապրում ենք։ Հպարտությունը առաջին մահացու մեղքն է։ Հպարտ մարդը միշտ կարծում է, թե ինքը կարող է արծվի պես երկինք բարձանալ ու սավանել, ինքն էլ կարող է խոնար մարդու պես առաքինությամբ փայլել, սրատեսություն եւ իրատեսություն ունենալ, բայց հպարտությունը այնպես է խափում մարդուն, որ մարդը իր կոչման մեջ մոռանում է, որ ինքը դեռևս տկար է, թույլ է եւ առանց Աստծո չի կարող սավառնել։ Միայն Աստված մարդուն կարող է բարձրացնել եւ մարդը Աստծո օգնությամբ կարող է սավառնել երկնքի անսահմանության մեջ։ Եվ քանի դու կրքերի, ցանկությունների մեղքերի մեջ ապրում ես, ավանակի պես մեն ականջների ստվերով տեսնում ես քո կեղծ բարեպաշտությունը եւ ուրիշի լույսը խավար ես տեսնում, ուրիշի բարեպաշտությունը կեղծավորություն ես համարում, քո խավարը, կեղծ բարեպաշտությունը ու կեղծավորությունը առաքինություն ես ներկայացնում մարդկանց առջև։ Ինչպես որ ավանակի ականջները կեղծ թևեր են ցույց տալիս, այնպես էլ կեղծ հպարտությունը, եթե ունես եւ դու խոնար չես, այդպես կեղծավորության պիտի պատկերացնես, որ դու ել կարող ես արծիվ լինել, իսկ արծիվ լինելու համար, որը հոգեոր սխրանք է պահանջում, դու պետք է խոնարվես եւ իրատես ու սրատես լինես քո իրական կենցաղին, բնությանը, քո մարդկային տկարություններին եւ խոնարհությամբ սովորես ճշմարիտ ճանապարհը, որովհետեւ խոնարհությունը այն աստիճանն է, որով մարդը վարձում է դեպի երկինք։ Եվ Հիսուս ասում է, ես որտեղ պիտի բնակվեմ, եթե ոչ խոնարհների եւ հեզերի մեջ։ Եվ եթե ուզում ես, որ Հիսուս քո մեջ բնակվի եւ քեզ բարձրացնի դեպի երկինք, ուրեմն նախ դու ինքդ խոնարհվիր Հիսուսի առջեւ եւ խոնարհությամբ թույլ կտաս, որ Հիսուս քո ձեռքից բռնի ու բարձրացնի դեպի հավիտենական կյանք։